sunt multivitamin nervi, aceea e varmuș! Boxu în Los Angeles! Սկսում ենք մեր մուլտիների շարքը եւ այսպես պատկերացրեք առաջին մուլտին ծաղիկների խանութում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինձ հայոց աշխարհ շափաթաթերս տվեք։ Ցավը տանս ծաղիկի խանութը ինչ շափաթաթերս։ Հա, բայց ինձ պետքա հայոց աշխարհ շափաթաթերս։ Մերնեք կյակի թխես խանգարում, 60 անգամ ասցեցի ծաղիկի խանութա, եթե ծաղիկա պետք ասա ծաղիկ տամ։ Ինձ պետքա հայոց աշխար շապատաթերդ։ Արանգեր ջան, չես հասկանում, ասում է ծաղիկի խանութա։ Ինձ հայոց աշխար շապատաթերդ տվեք։ Ախպերես, ցավը տանեմ, ինձ խանգարում ես աշխատեմ, ծաղիկ պետքա ծաղիկ տամ, շապատաթերդ չկա ստեղ։ Ինձ 11-ը մեխակ տու։ Հետ ուրիշ բան, հը, կոկոմներից էլ հեսա ջոգ եմ ախպերես արա, հը, հը։ Ինչի՞ մեջ փաթաթեմ։ Հայոց աշխար շափաթաթերսի։ Եվ այսպես պատկերացրեք եկեղեցում պսակադրություն։ Եվ ուզում եմ ասել, թե դերը ասես սոդ, որ Արեսի տեր հայրը չէր, այսի տեր վրազն էր, արա։ Շարունակում ենք մուլտիների շարք եւ այսպես պատկերացրեք գողություն Լոս Անջելեսի խանութներից մեկում։ Արեսի շլավ, նա այսի լնավը, այսի արեսի վեկալ է կախվել, որ ումարը։ Եվ, սա ես ախպեր։ Հա, ախպեր, դու էլ ես հա։ Այս, ես ինչ ես անում, ախպեր։ Արա, Մերնել ջանի, ճիշտ աշխատանք ունեմ, աշխատում եմ, բայց հերիք չի անում, դրա համար տանում եմ, էլ ինգե։ Հա։ Հա, բա դու ինչ ես անում ստե, ախպեր։ Ես է պոլիս եմ ուներ։ Ախպեր, ես խնդրում եմ, էլի չէ նստես ինձ, էլի խնդրում եմ ցավը տանեմ, տանիք եմ պահում, ախ։ Այլև ախպեր, այդքան մի հանգստաց, ինձ է չի երկում, ես էլ եմ տանում։ Աշխարհի ամենաանսովոր ընտանիքում։ Ամերեն կյակի, ացավը տանեմ, բավոց գալու է օպարը, բավոց, հլա երեխու տուր, լսել եմ խոսում, հա երեխեն, հլա տուր երեխու մերեն կյակի։ Այա կամաց խոսա, կամաց խոսա։ Ինչ աղջի, բարեկամներիս աղբորս երեխու հետև խոսում, բա։ Հա քեզ ասում եմ կամաց խոսա։ Գնա երեխոսում եմ, հա բալես հոպան է մերեն կյակի, հլասա հոպան, հլասա հոպան, ացավը տանեմ, հոպանը։ Քեզ ասում եմ կամաց խոսա։ Աղջի, չես տանում խոս։ Ասում եմ կամաց խոսա։ Հայ, չես տանում խոս։ Ասում եմ կամաց խոսա։ Ինչ ա եղել։ Երեխա քնածա։ Հա, լո, լո։ Լավ, շարունակում եք եւ այսպես պատկերացրեք ամաչկո տղան ներքնազգեստի խանութում։ Ոնց փոյս։ Ոնց ինչ ոմ, ոյ հոգ ծոմ, ոյ ոմ ծոմ։ Էկ, ի՞նչ ա եղել, ի՞նչ ա պատահել։ Ծոմ, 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 ծոմ։ Ախեք ամաչուն, այս ոյ մի ցույց տու այդ մեկը գոնե։ Սովորական է։ Ոնց ոյ ոմ ծոմ։ Էս է կրծկալները։ Ցես ոն ընդանուր ամաչում, ոյ ոմ ծոմ։ Ի՞նչ ա պետք ասեք օգնեմ։ Ամաչում, ամաչում, ամաչում։ Ի՞նչ ա, ի՞նչ ես ուզում, ասա։ Ամաչում, ամաչում, ամաչում։ Ի՞նչ ա պետք, ասա մի ամաչի։ Այսեմ, հա։ Հա։ Եսի կողը պուտա փողերը թանել ես ու թանի հան։ Շատ անցում ուրցիներ այսքան է ձեզը տերվաչ են։ Եվ որ հուսի։